կարևոր բան հասկանանք, տասնյակ տարիներով Սևանա լիճը բազմաթիվ ճնշումների է ենթարկվել, գիտեք, խորհրդայնության ժամանակ իջեցվել է, հետո բարձրացվել է, 90-ականներին լիճեցվել է, հետո բարձրացվել է, այդ ամենը շատ մեծ ազդեցություն է ունեցել էկո համակարգի վրա, ինչու ենք մենք այդ գերմանացի նաև գիտնականներին ներգրավում, Եվրոպայում նմանատիպ խնդիր կար Կոնստանտ լճի հետ կապված, որը որակական խնդիրն է ուներ, եւ այդ լճաբանների խումբը երկար տարիներ համատեղ Գերմանիայի, Ավստրիայի կառավարությունների հետ աշխատելով լուծեց այդ խնդիրը, եւ մենք հիմա ներգրավում ենք, որպեսզի հասկանանք ինչ լուծումներ ունենք, քանի որ նախկինում հետազոտությունը, որի արդյունքում պետք է 6 մետր բարձրանար եւ դա կբավարարեր որակական պայմանները, որպեսզի լիճը որակական, այսպես ասած, խնդիրներ չունենար, կլիմական փոփոխությունների, կեղտաջրերի մեծ ծավալների ներհոսքի պայմաններով արդեն բավարար չի, և կարծում ենք այլ միջոցառումների կարիք կլինի։